Շատ լավ, շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցեր հիմնական զեկուցողին, սկսեցինք, Հայկ Սարգսյան. Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, իսկ ունեք թվերից պային, քանի զինծառայող ունենք պայմանագրային բանակում, ովքեր թոշակի են անցել, թոշակի անցնելուց հետո վերադարձել են ծառայության և թոշակ այժմ չեն ստանում, ստանում են միայն աշխատավարձ, ունենք տվյալներ։ Պարոն Սարգսյան, չէ, նման վիճակագրական տվյալ չունեմ, թե երկարամյա կենսաթոշակից ինչքան զինծառայողներ են վերադարձել ծառայության և նախկին կարգավորումներ են վեր նրանց վարձատրությունը իրականացում, նրան տվյալներ չունենք, բայց կարծում եմ այդ թիվը շատ ցածր է լինելու, եթե լինի։ Պետական գաղտնիքից ելնելով այս պահին չեմ ուզում հրապարակել այն սպայական կազմի քանակը, որը որ այսօր կա պահեստազորում, բայց պետք է ասեմ, որ բավականին մեծ թվով սպայակազմ ունենք պահեստազորում, որոնց սահմանային տարիքը դեռևս չի լրացրել և կարող են շարունակել դեռևս ծառայություն, այսինքն սահմանային տարիքի չհասած բավականին լուրջ թվականակ ունենք, որը հիմա չեմ կարող հնչեցնել, եթե պետք է փակ ինչ-որ ֆորմատով կարելի է հնչեցնել, շնորհակալություն։ Եթե մեկ րոպեում ամփոփենք օրենսդրական նախաձեռնության իմաստը, հետևյալն է, որպեսզի օրինակ 38-40 տարեկան հասակում, երբ սպան զորացրվում է և անցնում է երկարամյա թոշակի, դրան ասում ենք, դու մի գնա թոշակի, կամ եթե գնացել ես թոշակի վերադարձի ծառայության, կպահպանվի և թոշակը և կստանաս աշխատավարձ։ Պարոն Սարգսյան, միանգամայն իրավացեք, այո, երկու բառով, այդպես։ Շնորհակալություն, Քրիստինե Պողոսյան։